Ջավախքը երկիր է, թառած բարձրաբերջ լեռների փեշերին։ Բնակություն հաստատած օրվանից այստեղ ապրողները ամուր կարճելով հողին մշակել են այն, ու սեփական քրտինքով վաստակել իրենց հանապազորի հացը։ Այս մասին է պատմում Հայկու շտատը, ով արդեն 87 տարեկան է։ Կյանքս այնքան եմ տանջվել, կոլխոզ եմ աշխատել, քարթոլ եմ երել, բազուկ եմ երել, վիմի եմ աշխատել, սաղ կտուր եմ աշխատել 10 տարի։ Չատ ամեն գործը ձերքն է, երսնը 5 տարվա ստարժվա պենսի եմ գնացի։ Երսնը 5 տարի հաշվեցին պենսի անկա, երսնը 5 տարի, ես չկան է, կել էին քարավոտ, մալը դուսեն էի կատի բենի, որ էլ այ էրթայի գոլխոզին, չերթայի խայտարակ կեն էին, գոլխոզ էր, աշխատեր դի, չաշխատեր չեի ռաբրի։ Զրցան էի, խնդան էի, զրցեի կե, խնդայի կե, ծաղին կե, զբաղվեսն էի, կսեին Հայկուշ էսոր չէ գե, հայտնի կեն էր, նախական էտ դիսկուկար, որ ես գործի էրթայի։ Այս տարի հողագործի համար գարունը բավականին ուշ սկսվեց։ Օդի ցածր ջերմաստիճանն ու տեղումները, որոնք մեծի մասամբ ձյունի տեսքով էին, հետաձգեցին հողագործի աշխատանքը, իսկ այժմ արդեն հունիսի երկրորդ կեսն է, անձրևն ու կարկուտը չեն թողնում մշակել անգամ տնամերձ հողամասերը, բայց այնուամենայնիվ ջավախցիկին անում է ամեն ինչ, որպեսզի կարողանա ժամանակին ստանալ տան համար անհրաժեշտ բանջարեղենը։ Ոստներ ունեցի քեչա չի ազդի, թոնը ինչի դազդի, ի՞նչ ոստան առած թոնի խոճի էլի, թոն չելի ճարի ես պիտի, չկա ճարեկը, թոն օրել ինչի դի ճարե, թոնը չի խանքարե, շատնա ժողովրդին գործին գզայնի, որովհետև սիկտը մարդկա քարթոլ ունի ենե դի բանդին ես, թոնը կչեմ այդի խանքարեկը, որ մարդիկ չեն հասցնի, որ քարթոլ է ենին, այդի կխանքարե, թե չէ թոնը ինչի կխանքարե, թոնը բույս է գպերը, ինչի կխանքարի։ Իստը միշտա ամեն տարի ես վախտին թոն կար, երբ չգա ուր, երբ թոնը չգա, միշտա գա։ Խոդը թոնով գլի, կարին թոնով գլի, քարտոլը թոնով գլի, ամեն ինչուն թոն է պետք, թոն չելի բույս բուսնի կե, չէ։ Բայց քիչեմ շելոցը գործի խանքարի, գա որ ետ կծգի, գործի ետ կծգի, թե չէ թոնը լի, ում կխանքարի։ Ես որ բոստան գցանեի, շելիքը տեսնեին, կսեին Հայկուշին, բոստանը բլբլակը, այդ ման գցանեի, եհի ես, մե բանըմ գետն է վերջնել չեմ գնայի, սհալ ու մեջ էլ, խոպստիկ չեմ այի բալած, ու տանասնը 7 տարեկան եմ դերդով ու ծավով։ Եթե ասենք լինար ամառվա կես, կարծում եմ, որ շատ լավ էր և ճիշտ կլիներ այս անձրևները, բայց քանի դեռ հլը գարուն է շատ ու շատ բույսեր դեռ նույնիսկ չեն էլ ծլել, հողի տակից դուրս չեն եկել, սա շատ վնասակար է, ամբողջ սերմացում փչացավ, վնասվեց հողի տակ։ Եվ դրանից հետո էլ կարտոֆինին էլ շատ մեծ վնաս տվեց, որովհետև էս չափից դուրս շատ էս անձրևները որոշ մասը հեղեղել են, հողով են փակել ծլած մասը, որոշ մասն էլ լրիվ ջրով խեղտվել է, չգիտեմ էս տարի էս ջավախցին ինչ որ օգուտ կքաղի, իր բերքը կստանա, թե չէ, դե մենակ անձրևները չէ, ինչպես տեսնում եք, էսա ծառներ էլ ունեինք, լավ բողբոջել էին, տերևներ էին տվել, բացվել էին, կարկուտն էլ իր հերթին մեծ, բավականին մեծ վնաս հասցրեց։ Չգիտեմ, անցած տարի օգոստոսին էս չափսի անգամ էս բարձրության չկար խոտի դեզը, բայց էս տարի լրիվ դեռ հունիսը չենք դուրս եկել, արդեն պետք է որ հնձվի, որովհետև եթե ոչ հետո էլ հնձել հնարավոր չի լինի էս խոտը։ Իսկ դրանից բացի էլ, չգիտեմ, կարծում եմ շատ շատերին է վնաս տվել, մենակ էս անձրևները կարող եմ ասել կաղամբին է օգուտ, քանի որ կաղամբը տնկելուց հետո շիթիլները պետք է ամեն օր ջրել, դա օգուտ է, բայց ինչ վերաբերվում է մնացած բույսերին, չեմ կարծում, թե այս անձրևները այդքան օգուտ կտան, ավելի շատ վնաս է, քան թե օգուտ։
Առանց դրա էլ անձրևներից հետո էլ մոլախոտը բավականին արագ աճում է, ինչպես գիտենք, դա էլ հնարավոր չի լինում մաքրել, որպեսի ասենք այդ ցանածը, ծերմը, տնկածը, կարտոշկան է կամ կաղամբն է կամ գազարն է կարողանա ասենք աճել, ամբողջ ծնունդը հողի գնում է այդ մոլախոտերի արմատներին, դե քանի որ գետինն էլ բավականին ցեխոտ է, չես կարող ոտքը դնել, մենակ ասենք ոտքը դնել առաջ գնալով, մինչև ծունգդ կարողա ցեխը բարձրանա, հունդն էլ հետը կկորչի։ Ինչքան էլ տեղա հորդ անձրև կամ կարկուտ, ինչքան էլ օդի ցածր ջերմաստիճան գրանցվի, այնուամենայնիվ ջավախցին ամուր կապերով է կապված իրեն կերակրող հողին ու անում է ամեն ինչ նրանից իր օգուտը քաղելու համար, այն անում է սիրով։